Հանրապետության պետությանը սպառնում է Ադրբեջանը։ Ադրբեջանի իշխանությունները իրենք հասկանում են հետևյալը, որ այդ սպառնալիքները իմաստ չունեն, որովհետև ինքը գնում է Պրահա, խոսում է խաղաղության մասին, ճանաչում Հայաստանի տարածքները, գնում է Ադրբեջանի ժողովրդին, ասում է մենք չենք ճանաչել եւ մենք մտնելու ենք Սյունիք, գրավելու ենք միջանցքը, եթե հայերը չտան։ Սա սպառնալիքը ոչ միայն Հայաստանին, այլ նաեւ այդ բոլոր երկրներին, որոնք եկել են 30 տարի պայքարել են խաղաղության համար, Ալիևը որոշում է, որ թքածուն այդ երկրների ղեկավարների վրա, ինչ կասի Իրանը, ինչ կանի Ռուսաստանը, ինչ կորոշի Եվրոպան, իր համար սա խաղ եւ պարը, ինքը ինչ կուզի կանի, ինքը կգնա իր ժողովրդի մոտ, կթքի Մակրոնի, երեսին Պուտինի, երեսին Բայդենին, ինչ ասես կասի, բայց իր վարկանիշը չի գցի։ Ալիևի երեսն է այսպիսին եւ Ալիևի գործողությունները իր ամբողջ քաղաքական կյանքի ընթացքում եղել են այսպիսին ստախոս, խաբեփաս սրիկա է Ալիևը, որին հավատալ չի կարելի, այսինքն ինքը գնում է, խոսում է խաղաղության մասին, հաջորդ օրը կրակում է սահմանից, ինչպես հասկանանք այս ամեն ինչը, եւ մենք պահանջում ենք օր առաջ եվրոպացի դիտորդներին բերել Հայաստան, կանգնեցնել հայ-ադրբեջանական սահմանին, որպիսի այդ մարդիկ տեսնեն, թե ինչա կատարվում իրականում, այդ մարդիկ տեսնեն, թե ով է իրականում խախտում հրադադարի կանոնները եւ ինչու պետք է Ադրբեջանը Հայաստանի տիպի, որ Հայաստանը Ադրբեջանին տա միջանցք, ոչ մի միջանցք չի լինելու երբեք։ Հայաստանի ժողովուրդը չի ցածրանալու այդքան, ստիպեցիք մեզ, որ ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց դուք մեզ չեք կարող ստիպել, որ մենք հրաժարվենք մեր տարածքից։ Սյունիքը Հայաստանին է եւ միջանցքը եւս Հայաստանին, այսինքն մենք պետքա որոշենք ձեր հետ ինչպիսի հարաբերություններ պետքա սկսենք։ Մենք ասում ենք, թող լինի անցակետեր Ադրբեջանի հետ, ինչպես Վրաստանի հետ ունենք, ինչպես Իրանի հետ ունենք, թող լինի անցակետեր, այդպես գան գնան, ստուգեն անցակետում մեր մաքսային ծառայության աշխատակիցները, կամ եթե մերը չէ, գոնե ուրիշ, բայց ոչ միջազգ, միջազգ չի լինելու։ Միջազգը դա Ռուսաստանի Դաշնության ցանկությունն էր, եւ Ռուսաստանի ղեկավարությունը անգամ փող էր առաջարկում։ Ռուսաստանի փոխվարչապետը եկել ասում է 5 միլիարդ ներդրում կանենք, եթե Հայաստանը միջազգ կտա Ադրբեջանին։ Հայաստանի Հանրապետության այդ 5 միլիարդը պետք չի։ Եթե այդ 5 միլիարդը մեր աչքերին թոս փչելու համար է կոպիտ ասված, այդ մեզ պետք չի։ Մենք այսօր հասկանում ենք ով ինչու, երբ, ինչի համար։ Մենք հասկանում ենք Ռուսաստանը ինչ շահ ունի, մենք հասկանում ենք Ադրբեջանը ինչ շահ ունի, մենք հասկանում ենք Թուրքիան ինչ շահ ունի, բայց Թուրքիան սա ձեռնտու չէ։ Հասկանում ենք, որ Թուրքիան Ադրբեջանի ձեռքը ընկելա կրակը։ Չնայած նրան, որ Թուրքիան հաստատում է, որ ինքը միջև վերջ Ադրբեջանի կողքին է, բայց Թուրքիան թքած ունի Ադրբեջանի իշխանությունների վրա, որովհետև հակաթուրքական են սկսել ադրբեջանցները խաղալ, եւ Ադրբեջանում կա հակաթուրքական մի շարք քաղաքական ուժեր, կողմնորոշումներ, եւ որոնք ֆինանսավորվում են Ադրբեջանի նախագահին մոտ ֆինանսական կառույցներից։ Էրդողանը սա ամեն ինչի մասին գիտի եւ հասկանում ենք, որ Ալիևի համար Թուրքիայի լծի տակից դուրս գալը կարեւոր բան է, եւ ինքը ուզում է լինի ավելի ուժեղ, քան Էրդողանը, եւ ինքը ուզում է նույնիսկ գրավել Էրդողանի տեղը։ Ադրբեջանը ունի նավթ, Ադրբեջանը ունի ծով, Ադրբեջանը ունի ցամաքային սահման Ռուսաստանի եւ Իրանի հետ, որը շատ կարեւոր է, դրա համար Ադրբեջանը ունի առավելություններ, բայց այնպես չէ, որ Թուրքիան հենց այնպես պետություն է, Թուրքիան հզոր պետություն է, Թուրքիայի հետ հաշվի են նստում բոլորը, նույնիսկ Ամերիկան եւ ողջ Եվրոպան, եւ Թուրքիան այսօր շատ մեծ դեր կարող է ունենալ Հայաստանի ժողովրդի կյանքում, եթե թուրք հայկական բանակցությունները ընթանան կայուն, եւ Թուրքիան իր թուրք լինելը բանակցությունների մեջ չգցի, այսինքն իրենք խափեփաս տորներ են, եւ այդ ամեն ինչը, եթե իրենք բանակցությունների մեջ գցեն, բանակցություն տեղի չի կարող ունենալ։ Եվ այսպես ուշադրություն հրատապտայեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ շատ կարևոր է, Ռուսաստանի Դաշնության նախագահը ՀԱՊԿ-ի անդամ մնացած պետությունների ղեկավարների հետ հանդիպեցին Էրդողանի հետ, ջերմ գեղեցիկ սեղան գցած իրենց համար քեֆ ուրախության մեջ, ասելով, խոսալով, ծիծաղալով, եւ կարծես թե Լեռնային Ղարաբաղում ոչինչ տեղի չէր ունեցել, եւ հիմա էլ Հայաստանի հետ ոչինչ տեղի չի ունենում, ու ՀԱՊԿ-ը երջանիկը, ՀԱՊԿ-ը ամենաանողնաշար կառույցն է այս աշխարհի երեսին, որի երկու անդամ պետություններ պատերազմում են միմյանց մեջ։ Պատկերացրեք, ՀԱՊԿ-ի անդամ հանդիսացող
Ղրղստանն ու Տաջիկստանը այսօր մեկը մյուսին սպանում է։ Նրանց սահմաններին կրակոցներ են։ Պատերազմական իրավիճակ է գրեթե ձևավորվում այդ տարածաշրջանում, ու մենք խոսում ենք հապկի կայունության մասին, ինչ կարույց կարող է լինի հապկը, որի երկու անդրադարձություններ իրար են սպանում։ Էրդողանի եւ Ալիևի հետ ջերմ լուսանկարներ հրապարակեցին, եւ այլն, Վլադիմիր Պուտինը իրեն երջանիկ էր զգում, հանդիպել էր Էրդողանի հետ։ Պուտինը Էրդողանին համարում է աշխարհի լավագույն քաղաքական գործիչ, սա հենց Պուտինն է հայտնել լրատվականներից մեկին հարցի ժամանակ։ Եվ մենք ինչ պահանջենք այս երկրներից։ Պահանջելու ոչինչ չունենք, Հայաստանը պետք է ուղղակի դուրս գա հապկից, հապկը չի պաշտպանում Հայաստանի սահմանները։ Ամերիկայի միացյալ նահանգները, որը այդքան հալածված է հայերի կողմից, ռուսաստանամետ հայերի կողմից, ինքը կանգնեցրեց այս սարսափելի պատերազմը, ու մենք այսօր նաև ականատեսնենք լինելու մի իրադարձության, որ Ամերիկայի կողմից Հայաստան է ուղարկվում երբևիցե Հայաստան ժամանակ ամերիկացի ամենաբարձրաստիճան պաշտոնյան։ Նրանից բարձր պաշտոն ունեցող մարդ Ամերիկայից Հայաստան դեռևս չի ժամանել։ Սա իրադարձություն է, որը ձևավորվեց այս պատերազմական գործողությունների արդյունքում։ Այսինքն մարդիկ չեն նստում, կոչեր չեն անում, հապկի անդամ այս գրողի տարածները իրենց երբ հարմար է, իրենք երբ կգտնեն, որ ժամանակ ունեն, կգան Հայաստան։ Մինչ այդ մենք տալիս ենք տասնյակ զոհեր, այսօր արդեն զոհերի թիվ նոր հրապարակվեց, մեր զոհերի թիվը հնարավոր է գերազանցի 150-ը։ Դեռևս կան ճշտված տեղեկատվություններ, պաշտոնական տեղեկատվություններով հաստում են մինչև 130։ Կան գերիներ, կան վիրավորներ, մի խոսքով ամեն ինչ շատ վատ է մեր երկրում, և մեր երկրին պետք է իսկական դաշնակիցներ։ Ռուսաստանի դաշնությունը Էրդողանի և Ալիևի հետ կերուխում էր անում մինչև սահմանի կրակոցները։ Հայաստանը որևէ ձև չի ընդունում հապկի երկրների պահվածքը, և սա նաև Հայաստանի իշխանություններին ուղված ինչ-որ մեսիջ է, որ նրանք թե Հայաստանի իշխանություններին, թե Հայաստանի ժողովրդին արհամարհած ունեն և չեն պատրաստվում Ադրբեջանի հետ իրենց հարաբերությունները փչացնել միայն նրա համար, որ Ադրբեջանը արձակվել է հայերի վրա։ Այսինքն դա նորմալ երևույթ է, Ադրբեջանը այն պետությունն է, որը երբ ում վրա ուզի կհարձակվի, հիմա էլ ուզելա արձակվելա Հայաստանի վրա, խնդիր չկա, Ռուսաստանի դաշնության նախագահը խնդիր չի տեսնում դրա մեջ։ Կարևորը Էրդողանը Ռուսաստանի հետ ունենա լավ հարաբերություններ, չէ որ Էրդողանը Պուտինի համար լավագույն քաղաքական գործիչն է այս աշխարհում, ու հետևաբար նաև մենք ականատեսնենք լինում մի շարք հանգամանքների, որ պատենք մեր գործընկերներին փնտրել այլ տեղերում Ամերիկայի աշխատանք։